Վաղը ժամը 17:00-ին անց են կացնելու մարզի սոցիալ-տնտեսական և քաղաքական իրավիճակի վերաբերյալ հանրահավաք հայաղապահական դաշնակցության հարավերով։ Յուրաքանչյուր ոք ունի խաղաղ առանց զենքի հավաքներ անցկացնելու իրավունք, գրված է ՀՀ բարձրագույն օրենքի 29-րդ հոդվածում։ Սահմանադրական իր իրավունքից օգտվելու համար ՀՅԴ-ը Հայաստանի Գերագույն Մարմինը գրավոր իրազեկել էր աշտարակի քաղաքապետ Գագիկ Թամրազյանին, որ կուսակցության աշտարակի մարզային կառույցը սեպտեմբերի 22-ին նախատեսում է քաղաքային հրապարակում անցկացնել հանրահավաք։ Իրազեկումը թվագրված էր անցկացման ժամանակից 11 օր առաջ։ Խախտելով ժողովներ, հանրահավաքներ, երթեր և ցույցեր անցկացնելու մասին ՀՀ օրենքը, նախատեսվող 72 ժամի փոխարեն քաղաքապետը միայն 5 օր հետո էր պատասխանել, առանց հիմնավորմամբ չարտոնելով հանրահավաքը։ Պարզապես առաջարկել էր հանդիպում կազմակերպել աշտարակի մշակույթի տան դահլիճում։ Սեպտեմբերի 18-ին ՀՅԴ-ը Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը աշտարակի քաղաքապետին էր հասցեագրել մեկ այլ գրություն, նշելով, որ հանրահավաքին նախատեսվում է բնակչության մեծաթիվ մասնակցություն և այդ դահլիճում հնարավոր չի անցկացնել միջոցառումը։ Կրկին ուշացումով աշտարակի քաղաքապետը առաջարկել է հանդիպման նույն վայրը։ Այս որոշումը կայացվել է միտումնավոր արգելելու համար հանրահավաքը եւ բոլոր այն պատճառաբանությունները եւ հիմնավորումները կամ փաստարկները, որոնք որ վերվել են պատասխանող կողմի կողմից, ուղղակի մեզ չեն բավարարում եւ բնականաբար չեն կարող բավարարել, որովհետեւ տեղի ունեցել աղաղակող, նորից եմ կրկնում, օրենքի խախտումներ։ Դաշնակցության ներկայացուցիչները պնդում են, որ քաղաքապետը իրավունք չունի իրենց փոխարեն որոշել միջոցառման կազմակերպման ձևն ու վայրը։ Մինչ այժմ աշտարակ քաղաքի այդ հրապարակում ավանդաբար հանրահավաք է անցկացվել տարբեր ուժերի կողմից, և այժմ դաշնակցության ներկայացուցիչները իրենց հանրահավաքի անցկացման մերժումը համարում են քաղաքական որոշում։ Բոլոր այն պատճառաբանությունները, երթևեկության, անվտանգության և այլ բաների հետ կապված, տեղի հետ կապված, ուղղակի ծիծաղելի են, որովհետև այդ հրապարակում մշտապես տեղի ունեցել միջոցառումներ, ավելին հանրահավաքներ, նաև տոնական միջոցառումներ և երբեք խոչընդոտ չի եղել անվտանգության համար, թե բնակչության և թե երթևեկության։ ՀՅԴ-ի Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը հիմք ընդունելով ժողովներ, հանրահավաքներ, երթեր կամ ցույցեր անցկացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը դատարանով բողոքարկել էր աշտարակի քաղաքապետի 2010 թվականի սեպտեմբերի 24-ի որոշումը։ Պատասխանող կողմը ներկայացնող աշտարակի կողմ քաղաքապետ Հրաչիկ Խաչատրյանը այսօրվա դատական նիստի ժամանակ ակամա փաստեց, որ հիմնազուրկ է եղել իրազեկման մերժումը։ Առանց մասնագիտական քննարկման աշտարակի քաղաքապետը կայացրել է որոշում, իսկ երբ հայտնի է դարձել, որ դատական կարգով է հարցը լուծվելու, սեպտեմբերի 27-ին միայն դիմել է Արագածոտնի մարզի ոստիկանությանը մերժումը հիմնավորելու համար։ Դատավորի այն հարցին, թե ինչու եք առաջարկել հանդիպում, այլ ոչ թե հանրահավաք, ուշագրավ պատասխան տվեց քաղաքապետի ներկայացուցիչը։ Բառախաղերի հետևից չենք ընկել։ Հայաստանի Հանրապետության վարչական դատարանը դատավոր Լարիսա Սոսյանի նախագահությամբ այսօր կայացած վճռով մերժեց ՀՅԴ-ի Հայաստանի Գերագույն Մարմնի հայցը։ Մենք շարունակելու ենք մեր գործունեությունը, տվյալ դեպքում մեր միջոցառումը մենք անց ենք կասնել։ Սևակ Հակոբյան, Միքայել Սուրենյանց, Երկիրն Այսօր։